Martirosyan Facebook-յան օկտատերը գրում է. Երբ Ուկրաինայում պատերազմը սկսվեց, ես գրեցի այն մասին, թե ինչ կարող է տեղի ունենալ Ռուսաստանում ամենահավանական սցենարները։ Շատերը սկզզբում լուրջ չէին վերաբերվում իմ տեսությանը եւ նույնիսկ քննադատում էին ինձ, բայց հետո հասկացան, որ ես լոգիկայով առաջնորդվել եւ ճշմարտությունն եմ գրել։ Այսօր ինձ համար շատ դժվար է գրել այս նյութը, սակայն միայն այտես մենք կարող ենք նախապես տեղեկացնել մեր հայրենակիցներին Ռուսաստանում եւ Ուկրաինայում, թե հավանական որեն ինչ է նրանց սпасվում յուրաքանչյուրը թող կարթ է այս հոդվածը թանկագին հայ եղբայրներ եւ քույրեր եւ թող ինքը որոշի ճիշտ եմ ես թե սխալ ամեն ինչ շատ լուրջ է եւ այն ամենը ինչ ես գրում եմ այստեղ դա ա ճշմարտությունն է պատերազմը ուկրաինայում ու ու տեւում է գրեթե 5 ամիս եւ իմ կարծիքով այն կտևի բավական երկար թող ոչ ոք չմտածի որ այն անսպասելի օրեն կավարտվի դա հավանական չէ քանի որ ուկրաինան ամեն շապաթ նոր ու նոր բարձր ճշգրտության զենք Հղրելի գումարներ է ստանում եւ վնաս է հասցնում ռուսական զորքերին։ Այս պահին Նովորոսիisk-ում, Կրասնոդարում, Դաղստանում եւ Տասնյակայ քաղաքներում հսկայական գերեզմանոցներ կան։ Հավաստի լուրեր կան, որ Ռուսաստանը հսկայական կորուստներ է կրում եւ զոհվածների 75% -ը Պուտինը չի բացահայտում։ Բարձրացանում դիակները պահում է դեռ Սառնարաններում։ Ուկրաինայում զոհերի թիվը նույնպես ահռելի մեծ է։ Ճշգրիտ թիվը չգիտի եւ չեն հրապարակում ոչ Ուկրաինայում, ոչ Ռուսաստանում բայց ޒոհերը ցավոք սրտի շատ շատ են ռուսաստանում արդեն լճացում է անշարժ գույքի շուկայում իմ նախատեսмам սեպտեմբերից բնակարանների վաճառքը գրեթե փաստացի կդադարի մարդկանց զանգվածային արտահոսքը ռուսաստանից ցանգեցրել է բնակարանային վարձակալության գների անկման շատ հնարավոր է որ օգոստոսից ոչ յուս տարի տան գները 30-ից 50% ով անկում ապրեն բաժնամիջոցները սկսել են գործել միայն հիմա եւ նրանց սparնացող գործողությունը ռուսները կտեսնեն հուլիսի օգոստոսին եւ այդպես շարունակ։ Պատժամիջոցները օրեցոր շատանում են եւ դերդերանց վերջը չի երևում։ Ռուբլին արհեստական է։ Պուտինը եւ նրա олиգարխները ԱՊՀ-ում դոլար են գնում ԱՊՀ-ի արժույթներով ռուբլու արտաժութային փոխանակման հաշվին։ Ռուբլու անկումը կարծում եմ հուլիս-օգոստոս ամիսներին կսկսվի։ Եվրոպայի տնտեսականի կանխատեսումներով փլուզումը տեղի կունենա օգոստոսի 1-ից 8-ը։ Ներկայդրությամբ դոլարի իրական փոխարժեքը համարվում է 144 ռուբլի, իմ գարտիկով ամենակայուն փողը հայկական դրամն է։ Ես կոչ եմ անում բոլոր իմ հայրենակիցներին, եթե ոչ շլեն ռուբլին փոխել, ապա այն փոխել դրամով։ Պապըս կասեր. բացել ավանդը դրամով։ 11% տարեկան շահույթով եւ հագիստ քնել։ Ռոստովի մարզի մեր հայրենակիցներին կխնդրեմ զգույշ ու պատրաստ լինել եւ վտանգի դեպքում շուտ տեղափոխվել այլ ավելի ապահով տարածք։ Ես խորհուրդ եմ տալիս թեկուզ ժամանակավոր տեղափոխվել այլ, այլ մարզեր։ Իսկ եթե ավելի ապահով, ապա ցանկալի է սпасել այս անորոշ եւ վտանգավոր ժամանակահատվածը Հայաստանում։ Իմ տեղեկ ություններով արդեն 4 ամիս է ռումբեր են ընկնում ռուսաստանի գյուղերի վրա իսկ օգոստոսից հնարավոր են ռմբակոծություններ ռոստովի ուղությամբ քանի որ ամնը հերահարզենք է դรามադրել ուկրաինային իմ ուկraina-ն բնակվող հայրենակիցներին խորուրդ էm տալիս լքել երկիրը եվրոպան եւ մանավանթ հայաստանը ձեզ զըռմբած կնթունեն իմ հաշվարկներով օգոստոսից ապրանքների գները կը կրկին կսկսեն աճել ռուսաստանում ժողովուրդը կտեսնի գների մեծ աճ 30 եւ ավելի սակա փոխված է ռուբլու անգման հետ։ Ձես հարց չեք տվել։ Եթե ռուբլին հիմա, երբ 3 անգամ արժևորվել է, ինչու իմպորտնի ապրանքները չեն աճանացել։ Գառնանը 1 դոլարը 150 ռուբլու հասավ, իսկ հիմա 50 ռուբլի է։ Չէ որ հիմա 50 ռուբլին առաջվա 150 ռուբլին արժե։ Հակո Բադալյանը գրում է. Այսօր ավելի շատ սահմանագրության օրն է, քան սահմանադրության։ Մեր սահմանադրությունը գրված է, բայց խորքային առումով դրված, չէ։ Այդ թվում մեր հանրային գիտակցության եւ մշակույթի մեջ։ Իհարկե, դրան գալնել հեշտ գործ չէ։ Մոդ 3 տասնամյակը քիչ չէ, բայց հաստատ շատ մեծ էl չէ այդ առումով։ Առанցքային խնդիրն այն է, կարծում եմ, որ մեզանում չկա այդ սահմանադրության դրումը իրականացնելու խորը պատկերացում ունեցող հասարակական քաղաքական վերնախավ, որը ոչ միայն դիաբետում է իրավունքի փիլիսոփայությունը, այլ նաև մարդկային հոգեբանությանը եւ մասնավորապես հայ մարդու մտածողության անկյունակարային բաղադրիչներին։ Չտիրապետելով դրանց հնարավոր չէ սահմանադրությունը գրից վերածել գիտակցու ն եւ հոկեբանության։ Իհարկե կարելի է անverch խոսել կարևորության մասին։ Թեմայի շուրջ կազմակերպել անverch տրեյնինգներ, ֆորումներ եւ այլն։ Հավաքվել մենք մեរոնցով՝ տարատեսակ ձեվաչափերով Իսկապես խելոք բաներ էլ ասել։ Իվերջո դա էլ բոլորի սահմանադրական իրավունքն է։ Ակնհայտ ցույց տեղեկություն է։ Վահե Հակոբյանը ընդդում է մանդատը վայր չդնի, ռադարը եմը գրում է։ ԱԺ Հայաստան խնimageBaseության падգամավոր Վահե Հակոբյանը չի պատրաստվում վայր դնել իր падգամավորական մանդատը։ Ռադար Արմենիա հետ զրույցում ընդդիմադիր падգամավորը հերքեց տարածված տեղեկությունը։ Ակնհայտ ցույց տեղեկություն է տարածվել։ Վահե Հակոբյանը յենթադրում է մե նաև որ կլինեն իրադարձությունների փոփոխություններ այդ տրամաբանության մեջ կլինեն մեր հետագա քայլերը դա վերաբերվում է սեպտեմբեր ամսին նոր նստաշրջանին ասաց Հակոբյանը նշենք որ ըստ մամուլի հայաստան խմբակցությունից կլինեն ապակամավորական մանդատը վայր դնող ապակամավորներ Ադրբեջանի ապահովության նախարարությունը հերթական անգամ ապատեղեկատվություն է, է տարածել հայտարարելով, թե իբր հուլիսի 5-ի լույսվեցի գիշերը հայստանի հանրապետության զոստորաբաշանումները՝ տարբեր դրամաչափի հրածկային սինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում տեղակայված ադրբեջանական դիրքերի ուղությամբ։ Այս մասին հայտնում է, է հայստանի հանրապետության ՊՆ տեղեկատվության և հասարակության հետ կապերի վարչությունն ու նշելով որ իրադրությունը հայ-ադրբեջանական սահմանին հարաբերականորեն կայուն է եւ գտնվում է հայաստանի հանրապետության զուլի արժեք վերاسկողության ներքո Ամերիկայ նախին առաջնորդ Դոնալդ Թրամփի вороշխորթական ներկայացումեն, որ նա կարող է հայտարարել այս ամառ ԱՄՆ նախագահի Պաշտոնուն կրկին առաջադրելու մտադրության մասին։ Այս մասին երեք շաբթի հայտնել է The Hill թերթը՝ վկայակոչելով աղբյուրներ։ Ինչպես նշվում է հրաապարակման մեջ, Թրամփի նախկին եւ ներկայիս որոշխորթականներ կարծում են, որ հարցն այն չէ, թե, թե արդյոք հանրապետականը կհայտարարի ԱՄՆ բարձրագույն քարավարական պաշտոնի համար դիմելու ագրերի մասին, այլ այն, թե կոնկրետ երբն է կաննի դա։ Թերթի ողաշախփյուրների համաձայն արդեն քննարկվել է Թրամփի քարոզարշավի մեկնարկի մասին այս ամառ հայտարարելու հնարավորությունը։ Սակայն աղբյուրները զգուշացրել են, որ իրավիճակը դեռ փոխվում է եւ ճշտ է, թե կոնկրետ երբ կարող են նախքին նախագահը միանալ ընտրապայքարին։ Թրամփը 2021 թվականի փետրվարին Ֆլորիդայի Օրլանդո քաղաքում ԱՄՆ պահպանողական շրջանակների համաժողովում ելույթի ժամանակ Քոստովանեց, որ կարող է կրկին մասնակցել պետության ղեկավարի պաշտոնի համար պայքարին, ավելի ուշ նա ողարզաբանել է, որ մտադիր է վերջնական որոշում կայացնել ԱՄՆ կոնգրեսի միջանկյալ ընտրություններից հետո։ ԱՄՆ հաջորդ նախագահական ընտրությունները նախատեսվում է անցկացնել 2024 թվականի նոեմբերին, հրատարակության տվյալներով, եթե Թրամփն այս ամար հայտարարի նախագահի պաշտոնին վերստին հավակնելու ծրագրերի մասին, ապա դա անսպասելու շուտք է։ Աստերտի աղբյուրներից մեկի նման Քայլը կուքնի Թրամփին ապաստանել հնարավոր քաղաքական հարձակումներից, ապաստանվել հնարավոր քաղաքական հարձակումներից կապված ԱՄՆ կոնգրեսի ներկայացուցիչների պալատի դեմոկրատների կողմից ստեղծված հատուկ հանձնաժողովի աշխատանքի հետ, որը հետաքննում է Կապիտոլիումի 2021 թվականի հունվարի 6-ի հանգամանքները